Բարի լույս, սիրելի հետևորդներ, այսօր երկուշաբթի է արդեն, օրը սկսել եմ մասաժի գնալով, հենց հիմա վերադառնում եմ մասաժից, բայց մի հարց եմ ուզում ուղղել, հետո էլի կմիանամ ձեզ, այս պահին մտքովս անցավ, ու միշտ ուզում եմ տալ, մոռանում եմ ձեզ հարցնել, դուք որ կա։ Դուք որ քայլում եք ձեր ոտքը գետին սկզբում դնում եք թաթի կողմից թե կրունգի կողմից, ինչ շատ հետաքրքիր է դա, խնդրում եմ անպայման պատասխանեք բոլորդ։ Առաջ փոքրիկ հատվածը կտեղադրեմ արդեն պատրաստ վլոգի սկզբում, դուք կդիտեք երեկվա իմ վլոգը, որն արդեն պատրաստ է։ Ողջույն իմ շատ սիրելի հետևորդներ, ողջույն նրանց, ովքեր հենց հիմա միացան իմ ալիքին ու նայում են իմ տեսահոլովակը։ Հուսով եմ բոլորդ լավ եք, ես նույնպես լավ եմ։ Այսօր կիրակի է, հոկտեմբերի 16-ն է, տանն եմ եղել, տանից դուրս չեկա, ճիշտ է, որոշել էի, որ տանից պետք է դուրս գամ, բայց գործերով ընկա ու էլ ժամանակը չներեց, ցերեկով պիտի դուրս գայի, եկավ հիմա էլ գիշերվա ժամը 10-ը, արդեն մի ժամ է նստել եմ, որ դասանեմ, վարժություններ եմ անում, հեսա տետրերս լարիվ դրած, թերթերս դրած, վարժություններս գրում էի, մեկ է հանկարծ հիշեցի, որ ախր ես այսօր ձեզ հետ չեմ զրուցարել, հիմա զրուցանեմ մի փոքր, որից հետո կշամնակեմ վարժությունս, թեպետ շտապելու այդքան էլ չունեմ, ինչը որ չհասցնեմ վաղը երեկոյան մեկան եմ, քանի որ դպրոց եմ գնալու երեք շաբթի օրը։ Այսօր կիրակի էր, ես շատ համեղ բաներ եմ պատրաստել, օրվա մենյու կարող եմ ձեզ առաջարկել, կարող եմ ձեզ մոտիվացնել, դուք նույնպես նայեք, այդպես պատրաստեք, դե հիմա տեսեք, թե ես ինչեր եմ պատրաստել այսօր։ Այս համեղ աղցանի համար անհրաժեշտ բաղադրիչները դուք տեսնում եք, ես օգտագործել եմ ամեն մեկից մի հատ, ասեմ ձեզ, որ բազուկը եփված է, կիսալուսնաձև կտրտում եմ թե բազուկը, թե վարունգը, այսպես կտրտում ավելացնում եմ շերտերով և կարմիր գույնի սոխ եմ օգտագործում, կարմիր սոխը աղցանների համար շատ լավ է, կարող եք այդպես օգտագործել, կծվությունը շատ քիչ է, և մաղադանոս, կարող եք սամիտ նաև ավելացնել, մեկ անգամ եվս հիշեցնեմ, թե քունջուտը ինչպես ենք պահում, որպիսի միջատներ չընկնեն, ավելացնում եմ նաև քունջուտ, մեկ ճաշի գթալ, ահա, քունջուտը ավելացնելուց հետո արդեն կտրտում եմ սալաթի տերևները և ավելացնում եմ այդ ամենի վրա, հիմա պատրաստում եմ թանձրուկը կամ սոուս ինչպես կուզենք անվանել, էլի մեկ ատամիկ սխտոր, երկուսից երեք ճաշի գթալ ձիթապտղի յուղ, մեկ ճաշի գթալ սպիտակ գինի, և աղը և սև պղպեղը արդեն ըստ ցանկության դուք կարող եք ավելացնել, այս ամենը մի լավ խառնում ենք և ստացվում է շատ համեղ թանձրուկ, շատ համեղ սոուս, ընդհանրապես խորհուրդ են տրվում հայտնի խոհարարները, որ կարելի է թանձրուկ պատրաստել, որից հետո ավելացնել աղցանների վրա, այսպես իբր համը ավելի է լավը ստացվում, չգիտեմ, այս անգամ այս աղցանի պատրաստման ձևը սա է, ես էլ ձեզ ցույց եմ տալիս, ասեմ, որ շատ համեղ է իրոք ստացվում և շատ առողջարար է, փորձեք, կարմիր բազուկը, վարունգը լյարդի համար շատ կարևոր բաղադրիչներ են և այս աղցանը շատ ախորժելի է։ Եվ պատրաստում եմ արդեն ուտեստը, ուտեստը թոքով եմ պատրաստում, թոքը լավ մշակել եմ, թաղանթից պոկել եմ, լավ լվացել եմ, էլի ձիթապտղի յուղի մեջ, այսպես ալյուրի մեջ նախորոք թաթախում եմ և արդեն տաքացած ձիթապտղի թավայի մեջ տեղադրում եմ այս կտորները, տապակում եմ, երկու կողմից լավ տապակում եմ, տապակելուց հետո ավելացնում եմ ռեհան, փորձեք թոքը, ժողովրդյան, թոքու ջիգյարել, իվոնց ասում եք ռեհանով պատրաստել, անմահական համ է իրոք, ես առաջարկում եմ այն ամեն ինչը, որ ինձ դուր է գալի, միգուցե ձեզ դուր չգա, չգիտեմ, և այսպես սոխն էլ էլի կիսալուսնաձև կտրտում եմ, ավելացնում եմ արդեն վրան, որից հետո թարմ պղպեղ եմ ավելացնում, գույները դուք կարող եք ընտրել ինքներդ կամ շատ ավելի անեք, և արդեն լոլիկը,
Լոլիկները լինի մի հատ եմ անում, շատ մեծ լոլիկեր, կարող եք շատ անել, չգիտեմ, ձեզ ճաշակով արեք, ես ձեզ հուշում եմ, թե ինչ կարելի ուտել, կարմիր պղպեղ եմ ավելացնում, աղ, մի փոքր սև պղպեղ, և ահա պատրաստ է սա, ինչի հետ ենք ուտելու, իհարկե թարմ, խաշած կարտոֆիլի, ահա, այսօրվա ուտեսն էլ սա է, տեսեք, ինչքան գեղեցիկ տեսք ունի այս աղցանը, սա շատ ախոր ժաբեր մեր թոքուջի գյարն է և արդեն թթուն արդեն պատրաստ է, փորձարկում եմ թթուն ձեր ներկայությամբ, որովհետև շատերն էին խնդրել, որ ես ցույց տամ հատկապես պամիդորը, տեսեք, պամիդորը լխկած չէ, ոնց որ կանաչ պամիդորներն են, լխկած չէ և շատ ավելի համեղ է, անկեղծ ասած, պամիդորի սիրահարները կարող են այսպես պատրաստել, սա էլ արդեն ծաղկակաղամբ պատրաստ է, իհարկե այս ամենը առանց սպիտակ գինու հնարավոր չէ ուտել, բարի ախորժակ։ Այսօր որոշեցի վերջապես կտրել, կարել շալվարների փողկերը, փողկերի հայերենը չգիտեմ, լավ կլինի ասեք քղանց, ինչ էր, քղանցք էր, թե դասխալ էր, թե չգիտեմ ինչեր արտլեսպային հայերեն չեմ իշում, բայց իրոք կուզեմ իմանալ, էլ ինտերնետ բան չեմ մտնի, համել դուք ինքներդ ինձ կասեք, մենք դրանով կապի մեջ կմտնենք, ուրեմն ես այսպիսի մի սովորություն ունեմ, ինչքան էլ, որ ես ազատամիտ եմ, ժամանակակից եմ, բայց բաներ կա չէ, որ փոքրուց նսպացք են տվել, շուրջը կողքը, որ պատմել եմ պատմել, ոնց որ երեք լորեց սակույի տատը այդքան բաներ էր պատմել, խշտորին գժվցրեց, հիմա ես է տատիցս ու մեծերից փոխանցված լիքը բաներ եմ սովորել, ես սովորություն ունեմ շաբաթվա երեկոյ անկեսից մինչև կիրակի օրվա ահագին մաս, կարուձև չանեմ, ասեղթել ձեռքս չվերցնեմ, ասում ենք պետք չի, հիմա ես այսօր թե ինչի որոշեցի, որ պետք հենց այդ իմ շալվարի փողկերը կարեմ, չգիտեմ, ու չստացվեց, հիմա ասեք ինչ եղավ, որ չստացվեց, մեքենան են, որ ասմա կանգնելը, ասմա չեմ գնում ու չեմ գնում, չեմ գնում, հիմա այն չուլոգներ պատճառը, թե ինչ էր կարենը, քանդեց, ստուգեց, վերջը սարքեց, դզեց, փչեց, յուղեց, յուղն էլ դե շատ էր, ճիշտ է կտորի վրա մի քիչ կարեցի, բան արեցի, բայց վախեցա, որ շալվարից վրա հետ կարող այդ յուղից մնար, էլի, ամեն դեպքում կիսատ մնաց, չստացվեց, այդ թելը հակը տրվում էր, հայ եսի մինչ էր ելում, տոտի ասեցի, իմ իշ պետներ է, որ որոշեցի տեպը տեսոր կարուձև անես, ծերեքով աղը կանեմ էլի, եթե ժամանակ ունենամ, կարևոր կտրեցի, դուք հելը տեսեք, ինչ վիճակ եմ ասցրել։ Սա էր իմ աշխատանքային սեղանն է, իր բոլոր պարագաներով, արդեն ես կտրել եմ ու հիմա պետք է կարեմ սպիտագույնի թելով, որ դրան զուգահեռել արդեն մեքենայի տակ դնեմ ու կարեմ, եթե հիշում եք իմ մեքենան այս մագնիշի էր, եսպես փակում եմ, որ փոշի չնստի վրեն զինգեր էր, հիմա փորձեմ սրանով կարել, բայց արդեն դուք կիմանաք, թե ինչու բայց։ Ես էլ սա, սրավրայլ ահագին ժամանակ գնաց, ժամանակս ահագին գնաց թթուն տեղափոխելով ուրիշ ամանների, տարաների մեջ, լասեք ինչու, նախ դե որ արդեն թթուն կամ ազվինում է, գիտեք, չէ ինքը, ոնց որ սմքի չապը արդեն ջուրը շատանում է, իրանք նստում են, հիմա, բայց դա չեր կա խնդիրը հիմնական, մեզ մոտ շոքեր են լինելու, շոքեր դե չասեցի պլյուզիարեսում, բայց մեր նորդի հյուսիսի բնակիչների համար բարձր ջերմաստիճան է սպասվում, դե իմ թթուն էլ բալկոնում էր, որպիսի թթուս էր կան արագ շատ չթթվի տեսակ, մեր ընտանիքի համար համեմատաբար մի քիչ շատ էր դրված, շուտ չթթվի, այդքանը չենք հասցնուտենք, մենք այդքան է թթվասեր չենք, որոշեցի տարաները փոխել ու այդպես ամանների մեջ դրեցի, մեկը դրեցի սառնարան, ցելաֆոնով մի լավ փակել եմ, հետո նոր կափարիչը դրել եմ, որ հոտ չգա սառնարանից, տեղավորեցի ավելի շատ կաղամներ, որովհետև կաղամները հլը հազիվ նոր ուզում են թթվել, բայց ծաղկակաղամբը անընդհատ համտեսում եմ, ոնց որ կարելի էլի թթված է համարվում, դե պամիդորներն էլ են շուտորում, սրանք էլ առանձ իմ տարայի մեջ դրեցի, դե արդեն չափը փոքրացավ, դրել եմ բալկոն։
Ահա, սա էլ թթվի մյուս մասը։ Շատ ախորժալի է, հոտը այնքան լավն է, բայց համն էլ անմահական է։ Եվ այն դույլերը, որոնք արդեն պետք են, լվացի էսպես պահեցի։ Միաժամանակ չորանում են նաև իմ բաստուրմայի մսի կտորները։ Դե ծաղկակահամը կամաց-կամաց կուտենք, հետո էլ որ կայնը ծաղկակահամը շատ սիրում, ինքը դա կուտի։ Իսկ ես կաղամբ եմ շատ սիրում, կաղամս է թող մնա, լավ կթթվի, էն մի մեծ մասն էլ պասուս տորմա կդնենք միասին ու կվայելենք ձմեռային այդ ուտեստը, շատ համեղ է ստացվում։ Թեպետ էս տարի որոշել եմ մի հատ լորվա մեր պասուս տորման եփեմ, անցած տարի տեսահոլովակ դրեցի Արարատյան դաշտավայրի, այդպես ենք մենք ասել, հիմա չգիտեմ ով ինչպես կասի, բայց ես այդպես եմ սովորել, որ դա Արարատյան դաշտավայրի տոլման է, պասուց մեր լորվա պասուց տոլման է, կարտոլով ու ձավարով էր ու չրերով, այդպես ենք մենք դրել, չգիտեմ, ես իմ մորը այդպես եմ տեսել, ամեն դեպքում երևի այդ ձև երկը դնեմ, դե իհարկե ձեզ ցույց կտամ, էլի հաստատ ցույց կտամ։ Սիրելի հետևորդներ, այսօր իմ կոլեգա ընկերուհու Սուսաննայի ծննդյան օրն է։ Ասեմ ձեզ, որ Սուսաննան իմ ամենալավագույն ու պարտաճանաչ հետևորդն է, հենց որպես իմ հետևորդ, որպես իմ սիրելի հետևորդ Սուսաննա Մանուչարյանի ծննդյան օրը շնորհավորում եմ։ Սուսաննա ջան, առողջ լինես, երջանիկ լինես, հասցնես այս կյանքում կատարել, լրացնել ի կատարածել քո բոլոր երազանքներն ու նպատակները։ Բարևում եմ հեռավոր Ֆրանսիայից, պաչքներ ուղում եմ քեզ, սիրելիս, լավ մնաս, ժպիտը դեմքիցը թող չպակասի, լավատեսությունը կփրկի աշխարը, այսօրվա խորհուրդներ սա ես, ինչ խորհուրդ կտամ ձեզ, եղեք լավատես, ընդամենը սա, ուրիշ ոչ մի բան, իրերին նայեք գեղեցիկ անկյունից, դուք ստեղծեք ձեր աշխարը գեղեցիկ ձևով, ասում է լավատեսը ծաղիկին, վարդին, որ նայում է, վարդի գեղեցիկ գույնն է տեսնում, այդ գեղեցկությունն է նկատում, իսկ վատատեսը վարդի փշերն է նկատում, ուրեմն պետք չէ միայն փշերը նկատել, գոնը երկուսը միասին կարելի է նկատել, ամեն մարդ, ամեն այդ բնավորության տեր մարդ ստեղծում է ինքը իր աշխարը, իր շրջապատը այդպես է ստեղծում, դրա համար հորետեսը պրոբլեմներ է, նեղվում է անընդհատ, դժգոհում է անընդհատ, դժգոհելուց իրոք վատ բաներ էլ են լինում, իսկ լավատեսը կարողանում է այդ ամեն ինչին լավ կողմից նայել։ Հետևաբար ես ձեզ խորհուրդ կտամ, որ բոլորդ լինեք լավատես, լավատեսությունը կփրկի աշխարը, փոխվեք ինքներդ էլ, դուք փոխվեք։ Ես ակամայից հիշեցի մեր մեծ շանսոնիեի Շառլ Ազնավուրի մի երգ կա, այդ երգը հիշեցի, որ ասում է, ես երբ 20 տարեկան էի, ու այդ ձև բարեր է ասում, ասում են ժամանակ ես ուզում է աշխարը փոխեի, բայց հիմա ինքը էլ էտ կարծիք ինչի, որհետև ինքը պետք ա փոխվի, ինքն է փոխվել արդեն, ու աշխարը արդեն ավելի է գեղեցկացել, աշխարը ավելի լավն է դարձել, ու ես համամիտ եմ այդ մտքի հետ, դուք փորձեք, դուք փոխվեք, իրոք, փոխեք, ձեր մեջի նեգատիվը հանեք, այսօր այնքան վատ ժամանակաշրջանում ենք ապրում, որ առանձին էլ նեգատիվներ ենք ստանում, դրա համար դուք էլ մի կստեղծի նեգատիվներ, ձեր մեջից հանեք այդ նեգատիվը ու ամեն ինչ լավ կլինի։ Եվ մի խորհուրդ էլ էսպես, օրվա խորհուրդ էլ էսպես մի պատմություն պատմեմ, այսօրվա վլոգն էլ այս նմանատիպ ֆորմատով կլինի։ Ասում է Շոտլանդիայի գյուղերից մեկում մի գյուղացի գործաներս աղմուկ, աղաղակ, եսպես կանչող չչոցները լսում, վազում է ձայնի ուղությամբ, տեսնում է, որ մի տղա երեխա ճահիճն է ընկելը, խեղթվում է, հասցնում է, փրկում է այս տղա երեխային, հաջորդ օրը այս երեխայի հայրը բանից պարզ մի ազնվական է, իր երեխայի ձեռքը բռնած, գալիս է գյուղացու տուն, ասում է, ասա քո վարձատրության չափը, ինչ էլ ասեց, ես համաձայն եմ, երեք դու ես փրկել իմ տղայի կյանքը և ես այսօր ուզում եմ վարձահատույց լինել։ Գյուղացին ասում է ինձ, ոչ ինչ էլ պետք չի, որև է բան ինձ պետք չէ, ես դա չեմ արել, որ վարձահատույց դուք լինեք, պարզապես աստված այդպես կամեցավ, ես էի մոտիկ, ես գնացի, փրկեցի, նրա ձայնը ես լսեցի, ոչ ինչ չեմ ուզում,
Ai տասնական նայում է գյուղացու կողքի կանգնած տղա երեխային եւ ասում է սա քո որդին է, ասում է այո, դե ասում է գոնե թույլ տուր, որ ես քո տղային տամ ուսման, այնպիսի կրթություն ստանա, ինչպիսին որ արժանի են սովորաբար ազնվականի երեխաները. Գյուղացին ուրախանում է, համաձայնում է, հլը խոնարհվում է, ավելի մեծ շնորհակալություն է հայտնում եւ այսպես. Այդ տղան գնում է, տանում է, սովորում է Լոնդոնի Սուրբ Խաչ հիվանդանոցի բժշկական ֆակուլտետում է սովորում, շատ մեծ առաջադիմություն է միշտ ունենում, հայտնաբերում է պենիցիլինը, որի համար հետագայում արժանանում է Նոբելյան մրցանակի, եւ այսպես հայտնի մարդ է դառնում։ Եվ այդ ժամանակ այդ ազնվականի տղան թոքաբորբով հիվանդանում է, հազիվ նրա կյանքը փրկում է գյուղացու ուսանող տղան, որը իր պենիցիլինը օգտագործում է որպես նորություն, այսպես փրկության միջոց, եւ իրոք փրկվում է ազնվականի տղան։ Հիմա ովքեր էին այդ դերակատարները, ասեմ ձեզ։ Գյուղացին Ֆլեմինգ ազգանունով մի մարդ, որի տղան հետագայում դարձավ հայտնի գիտնական Ալեքսանդր Ֆլեմինգը, որ արժանացավ նաև Նոբելյան մրցանակի հենց պենիցիլինը արտադրելու համար, այդ գուտը նրանն է։ Մյուս կողմի ազնվականը Ռենդոլֆ Չերչիլն էր, իսկ թոքաբորբից տառապած կյանքում այ կռիվ տված այդ երիտասարդն էլ Անգլիայի հայտնի վարչապետ Վինստոն Չերչիլն էր, որին հայրը փրկեց ճահճից, տղան փրկեց թոքաբորբից, երկու դեպքում էլ երկու անգամ մահից փրկվել է մի ընտանիքի անդամների կողմից։ Լավություն արեք, ինչպես հայերն ասում, ջուրը գցեք, ձեր լավությունը հետ կվերադառնա, եւ կարեւոր էլ չի, մի սպասի, որ ինչ որ մեկը ձեր լավության դիմաց անպայման կվերադարձնի։ Իմ այսպես ասած լավագույն մտքերից արտահայտությունից մեկն էլ միշտ նայ, որ ես միշտ եմ կիրառել, հիմա էլ եմ կիրառում, ասում եմ, լավությունը նույն պահին լավության փոխատուցելը երախտամոռության նշան է։ Այո, եթե ինչ որ մեկին լավություն է գարել, այդ պահին մի սպասի, ժամանակի ընթացքում, ինչպես իմ պատմվածքում, ժամանակները կփոխեն ամեն ինչ։ Եվ ընդհանրապես, եթե դու մեկին լավություն ես անում, դու ինքդ ես լավ զգում այդ արած լավությունից, դու ես բավարարված քեզ զգում, հետևաբար դու արդեն դրա համար լավ ես զգացել, կարիք չկա որ փոխատուցեն։ Ամեն դեպքում ես լավություն անելու կողմնակից եմ, ինչքան որ կարող ես, ինչ ձևով կարող ես, դա տարբեր կերպ, տարբեր ձևերով, անգամ քնքուշ խոսքը դա լավություն է այսօր համարվում։ Այս նեգատիվ իրականության մեջ մի քնքուշ խոսքը կարող է լավություն համարվել։ Սիրելի հետևորդներ, ավարտում եմ իմ վլոգը եւ ուզում եմ հատուկ շնորհակալությունս ուղղել նորից Սուսաննա ջան, քո անունն եմ տալիս։ Ես հարց էի ուղղել անցած վլոգում, երբ Լորեցի Սակոնեի արտասանում, եւ չգիտես ինչու, երբ որ մոնտաժում էի, նկատեցի, որ հատկապես իմ ամենայն սիրած հատվածից երեք տող բաց եմ թողել։ Հիմա չգիտեմ, մոնտաժելուց եմ կտրել, բայց դժվար, իմ խոսքը ինչի պետք կտրեի, երևի թե ոգևորված արտասանել եմ, մոռացել եմ, միգուցե, չգիտեմ ինչու է այդպես եղել։ Եվ ձեզ խնդրել էի, որ դուք գտնեիք իմ կորած տողերը, այդ հարցից պատասխանել է միմիայն Սուսաննա Սադյանը։ Սուսաննա ջան, շնորհակալ եմ, որ այդքան ուշադիր ես կարդում։ Հա, միգուցե բոլորդ ուշադիր չեք կամ չգիտեք որտեղ այդ հարցերը գրում, վլոգի տակը, երբ որ դուք մեկնաբանություններ եք գրում, այդտեղ վերևում ես այսպես ասած մեխում եմ պատին իմ մեկնաբանությունները, երբեմն վլոգների հղումներ եմ դնում, ասենք եթե թեմային մոտիկ նման վլոգ է, որ դա կարող է նաև հետաքրքրի ձեզ։ Մի խոսքով, այդտեղ
Ես հարցադրումներ եմ անում։ Խնդրում եմ բոլորիդ ուրախ լինեք, որ մեր կապը այսպես շատ լավ մենք իրար հետ պահպանենք։ Ճիշտ է, վիրտուալ է մեր կապը, բայց ամեն դեպքում այնքան մենք իրար այսպես այս կյանքում իրար լավ ենք ճանաչում, կարծես թե դեմարդեն իրար հետ նստած զրուցում ենք, մենք իրար լավ ճանաչում ենք ու անգիր արդեն գիտենք։ Այնպես որ սիրելիներս, երբ որ ես հարցերի կարիք եմ ունենում, հարցեր ձեզ եմ ուղղում, խնդրում եմ պատասխանեք։ Եվ շնորհակալություն եմ հայտնում մեկ անգամ ևս նախորդ վլոգում, երբ որ Փախստականի կարգավիճակների հետ կապված զրուցում ենք, ի ուրախություն բոլոր մեկնաբանություններ գրողներին և թեկուսին, ասեմ, որ այդ մարդկանցից մեկը, ով որ հարցադրում էր տվել, ինքը այլևս ցանկություն չունեցավ գա Բելգիա, տեղեկացվեց, իրեն լրի ուրիշ բաներ էին պատմել Բելգիայից, շատ միատ դրախտային վայր էին ներկացրել, ամեն ինչ էսպես հեշտ։ Մի խոսքով սիրելիներս, շնորհակալությունս եմ հայտնում բոլորին, եղեք ակտիվ։ Եվ վերջին հարցն եմ ձեզ ուղղում, քանի որ այս հարցը մի քանի վլոգ առաջ տվել եմ և դուք էլի չեք պատասխանել, չեք լսում կամ էլ առաջ եք տալիս, երևի ամբողջությամբ չեք լսում վլոգը, դրա համար էլ ուրախ չեք լինում։ Ուզում եմ իմանալ ձեր տան բալիկները 2 տարեկանից սկսած մինչև 4, նույն այդ փոքր տարիքի երեխաների մասին է, դե կարող է 6-7 նրանց էլ վերաբերվի Հայաստանում, չգիտեմ, ուզում եմ իմանալ ձեր երեխաները, գիտեն թե ձեր տան մթերքները որտեղ է պահված, ձեր ձավարեղենը կլնի, ձեր մակարոնեղենը, մրգերը, բանջարեղենը, մի խոսքով խոհանոցի վերաբերյալ ճաշա տեսակները, թե ճաշա մթերքները, այսպես ասեմ, դրանց տեղը ձեր երեխաները գիտեն թե ոչ, խնդրում եմ պատասխանեք։ Եվ ես հիմա ձեզ հրաժեշտ եմ տալիս, պաչիկներս ուղում եմ բոլորից սիրելիներս, լավ մնացեք, բարի լույս, բարի օր, բարի գիշեր եմ աղթում, բոլորի, լավ մնացեք, առայժմ կհանդիպենք հաջորդ վլոգում։ Հայ, դեպ մոռացա ասեմ, հոկտեմբերի վերջին մեզ մոտ արձակուրդներ են, այս մի շաբաթը գնում ենք ու արդեն արձակուրդներ են, արձակուրդների ժամանակ խոստանում եմ, խոստացել եմ արդեն, հիմա էլ նորից եմ խոստանում, որ ուղիղ եթեր մի հատ կանեմ, այնպես որ դուք ուշադիր եղեք, նախորդ իհարկե կասեմ կգրեմ, թե երբ պիտի ուղիղ եթեր լինի, որ մասնակցեք ու հետաքրքիր արդեն զրույցներ կունենանք, դուք արդեն գիտեք, ովքեր մասնակցել են մի քանի անգամ իմ ուղիղ եթերներին։ Դե ինչ, առայժմ լավ մնացեք, մնացեք ինձ հետ։